Ես արգով փոխոսնարկի թուրտվությությամբ, որովհետև ինքը հայտարար էր այդ մասին, ես մի քիչ կշեղվեմ բուրնյութից. Ես ուզում եմ մի քիչ բան պատմել Աղազարյան Հովիկ և Աղվան Վարդանյան անձերի շփումների պատմության վիճակագրությունից մեկ, երկու, երեք դրվակ. Ավելի ճիշտ, առանցի բաները չեմ ասի, առանցի բաների մասին գիտեն ինքը, ես և այլի որոշ մարդիկ. Ես, երբ որ դաշնակության անդամ էի, պարոն Աղվան Վարդանյանի հետ միասին, չեմ ասի, թե ընկերներ ենք եղել, բայց շփվել ենք. Ես իր մասին շատ դրական կարծիք էի, գրագետ, պատրաստված, միգուցե մի քիչ մեծամիտ, դե երևի դա պայմանավորված էր իր ներքին, այսպես կոչված, կարողությունների ինքնագնահատականով, այդտեղ սարսափելի բան չկա իհարկե, բայց մի այսպիսի էպիզոդ. 1998 թվականին դաշնակցության գերագույն ժողովն էր ընթանում Հայաստանի և ես Հրաչ Սարգսյանի հետ միասին փոխ երկու համանախագաներով նախագահում էինք այդ ժողովը. Նրանք, ովքեր շատ տեղյակ չեն դաշնակցության կառուցվածքի, դաշնակցության ժողովների մասին, ասեն, որ դա շատ մեծ պատիվ էր և պատասխանատու գործ նախագահել ժողովը 10-12 օր. Օրակարգի հարցերից մեկի քննարկման ժամանակ մի հարց էր քննարկվում, որի մասին չեմ խոսա, ես և Աղվան Վարդանյանը նույն կարծիքին էինք. Ես սկզբից ելույթ ունեցա, հետո ինքը ելույթ ունեցավ. Մեզնից հետո ելույթ ունեցավ, ես էի նախագահում. Մեզնից հետո ելույթ ունեցավ մեր հարգարժան ընկերներից մեկը, որը տրամագծորեն հակառակ կարծիքի էր. Քննադատեց իմ ելույթը, ես դեն չանեցի. Հետո քննադատեց պարոն Աղվան Վարդանյանի ելույթը. Ես ընդհատեցի հարգարժան իմ ընկերոջը և խնդրեցի, որ ինքը ներկայացնի իր տեսակետը հարցի քննարկման հետ կապված, ոչ թե քննադատի ընկերոջ ելույթը. Իմ հարգարժան ընկերը հարցրեց, բայց ինչի նոր չէիր ընդհատում, երբ որ պարզ էր ինձ էր քննադատում. Ասեցի, չէի ընդհատում, որովհետև նոր դու քննադատում էիք իմ ելույթը. Ես որպես ժողովի նախագահ կարող եմ իմ իրավունքները պաշտպանել, կարող եմ չպաշտպանել, բայց որպես ժողովի նախագահ պարտավոր եմ բոլորի իրավունքները պաշտպանել. Մի քիչ հետո հետ գտավ այս թեմային, դրանից հետո, այդ առաջ օրերն էր, դրանից հետո ամեն առավոտ, երբ որ հավաքվում էինք և պետք է ժողովը սկսեինք, պարոն Աղվան Վարդանյանը գալիս էր բոլորի ներկայությամբ, ասում էր, ողջույն լուսավոր մարդ. Ինձ դեր ասում, անցան ժամանակներ, հետո հանգամանքների բերումով էլի շփվում ենք. Ես որպես էտիկետը պահող, հարգանքը հասկացող, իմ հնարավորությունների չափ բնականաբար մարդ, հանդիպեցի իրեն անցակետում, որ մտնեինք ազգային ժողովի դահլիճ, ես զիջեցի տեղը, ասեցի անցեք, ինքը ասաց հետևյալը, միայն ձեր դիակի վրայով. Դե կարելի է իտի համարել, որ Աղվան Վարդանյանի այդ սարկազմով, մտքերի, ելույթի, շարքից եւ այլ, բայց այդուհանդերձ, այդպես չի արտահայտություն արեց. Հիմա էլ ասում է մի մարդ, որ չի հասկանում, թե ինչ է խոսում. Հիմա պարոն Աղվան Վարդանյան, ժամանակ ենք ապրել, կյանք ենք ապրել, ժամանակ ենք ներկայացրել մեկ մեր եղած շեղածով, ինչ տրանսֆորմացիայա տեղի ունեցել ձեր մոտ, ինչ տրանսֆորմացիայա տեղի ունեցել իմ մոտ, իմ մոտ բացի են ըստ էական բնականաբար, բացի են, որ ասենք բիձայացել եմ, շատ ուրիշ բաներ տեղի չի ունեցել, դե բիձայանել էլ արդեն ինձ կախված չի, կներեք էդի բնության բնական գործընթացը, իսկ ձեր մոտ տրանսֆորմացիաներ եղել է, շատ տրանսֆորմացիաներ ա եղել, մենք ձեր հետ միասին պայքարում էինք ուրիշ բաների համար, դուք հետո ուրիշ բաները ոտնահարեցիք և
ձեր անձնականը առաջ քաշեցիք շատ շատ էլ հետ միասին եւ այլ եւ այլ եւ եկանք հաստանք միջով ծաղկազորյան դեպքեր միջով այլ դեպքեր ինչ ինչ եւ է հիմա հետ դառնում են 88-98 թվականի դեպքին որ ես պաշտպանեցի իմ ընկերոջը իրավունքները իմ ընկերոջ իրավունքները այդ տրանսֆորմացիայի իմաստով հիմա ազգային ժողով ա մեր աշխատանքի վայրն ա մենք ինչ որ իմաստով նաեւ կարելի ասել ընտանիք ենք իրար հակասություններով եւ այլ եւ այլ մենք կարող ենք իրար հետ զիջել մենք կարող ենք իրար հետ կռվել կներեք երբեմն երբեմն նաեւ չափն անցնել բայց մենք չենք կարող մեր տուն մեր աշխատանքի վայր հրավիրել մարդկանց ու իրենց վիրավորել հիմա պարոն Աղվան Վարդանյան ով է տրանսֆորմացվել դուք եք տրանսֆորմացվել Եթե երևի ձեր ամիջական ղեկավարի եւ ձեր ամիջական շրջապատի դասավորումն է մարդուն կամ մարդկանց հրավիրել տուն, հրավիրել աշխատանքի վայր եւ հետո ասենք պահել որ հարգալից վիճակով։ Իմ մոտ էլ բնական էլեմենտար ռեակցիա էր, միթեթե բան կոշտոնով, ասենք բան արեցի, արձագանքեցի պահվածքը պարոն Արթուր Սարգսյանի, որին երևի բարևատել չկամ չեմ ճանաչում, ոչ մի անձնական բան չունեմ։ Այդ ռեակցիան էր որովհետև ինչեր են ռեակցիան որովհետև իր ամբողջ ելույթի ընթացքում ինքը լարվածություն առաջացնում այնտեղ Արցախը շրջապատված դուք այդտեղ հաց եք ուտում դուք այդտեղ դատավորներ եք ընտրում դուք այդտեղ եք կանում ենք անում ասենք այդ լարվածությունը կար եւ այդ պատճառով այդ արձագանքը եղավ հիմա նայեք այդ ամեն ինչի պատճառը գալիս է ուրիշ բանի է հասնում ուրիշ բանի է հանգեցնում այսօր որ մեզ դատապարտում են մեր լիդերի հետ միասին որ Արցախը տվեցին մեկել մյուս պարոն Ամերջանյան շատ գեղեցիկ ոչով եք ելույթ ունենում բայց հիմա ջրերը պարզվել են ջրերը զուլալվել են հիմա ամենա պարզ շարքային մարդու համար էլ հստակ է մեր տեսակետը թե մենք ուր ենք գնում խնդրեմ բարի եղեք երկու խմբակցություն եք ազգային ժողովի օրակարգ բերեք արցախի հանրապետության անկախության ճանաչման հարցը Իմիջանը Արցախի Հանրապետությունը այսօր աշխարհի ամենակարգ պետություններից մեկն է։ Իշխանական պետական բոլոր մարմիններով։ Բերեք այդ հարցը, բնականաբար իմ կարծիքով այստեղ դա հավանություն չի արժանին։ Դուրս եկեք փողոց, հավաքեք ժողովրդին, ժողովրդին ներկայացրեք, որ խափել են ձեր սիրելի ժողովուրդ եւ խափում են ձեզ, եկեք միանանք, մեր հայրենիքը փրկենք։ Մի ասեք թող վարչապետը հեռանա։ Վարչապետը ինստիտուտը, վարչապետը անձ չի փարքաստ, այն անձը չի, որ փխկան են փախնի։ Ուր հեռանա։ Ինքը ժողովուրդը ներկայացնում։ Կարողա մենք սխալվել ենք։ Ներերություն կարողա նաև մենք խափել ենք։ Ներկայացեք ժողովրդին, ժողովրդի տեսակետները բացատրեք, որ ժողովուրդը հասկանա։ Իսկ նրանք, ովքեր որ ասում են, թե ժողովուրդը չի հասկանում, Իսկ նրանք, ովքեր որ հայրենիքի մասին եւ պետականության մասին ավելի շատ են մտածում, կարծում են, թե շատ են մտածում, քան խոհանոցում օտպուս կներեք բարի համար, օտպուս եկած իր զինվոր որդու համար ճաշը փողմայրը, ապա կներեք, չեմ կարելի ասեմ, թքած դնում եզ ձեզ մարդկանց վրա։